Հարգելի պարոն նախարար, պարոն Օսմանի, հարգելի գործընկերներ, եւս մեկ անգամ ողջունում եմ ձեզ Երևանում, որպես ԵԱՀԿ գործող նախագահ Հայաստան ձեր այցի շրջանակներում։ Այս այցը տեղի է ունենում Հայաստանի համար դժվար ժամանակաշրջանում, երբ մենք բախվում ենք սպառնալիքների եւ մարտահրավերների, որոնք ուղղակիորեն առնչվում են ԵԱՀԿ հիմնարար սկզբունքներին ու մանդատին, տարածաշրջանում անվտանգությանն ու կայունությանը, եւ ԵԱՀԿ գործող նախագահի այցը Հայաստան լավ հնարավորություն է քննարկելու տարածաշրջանում առկա խնդիրները, ընդգծելու ԵԱՀԿ դերը, ներգրավվածության հնարավորությունը, կառույցի հետ մեր հետագա համագործակցության հեռանկարները։ Իհարկե, Հայաստանը ԵԱՀԿ գործընկերներին մշտապես տրամադրում է տարածաշրջանում անվտանգային իրավիճակի, Հայաստանի ու Ադրբեջանի սահմանին եւ Լեռնային Ղարաբաղի շուրջ զարգացումների վերաբերյալ Հավաստի տեղեկատվություն։ Այսօրվա հանդիպման ընթացքում մենք անդրադարձ ենք կատարել իրավիճակի շուրջ վերջին զարգացումներին։ Ես գործընկերոջս ներկայացրել եմ 2021 թվականի մայիսից Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ագրեսիա եւ հարձակումների, օկուպացիայի, ինչպես նաեւ ապրիլի 11-ին այցի նախորեին ՀՀ Սյունիքի մարզի տեղ գյուղի հատվածում ադրբեջանական սադրանքի ագրեսիվ գործողությունների հետևանքները։ Պետք է ընդգծեմ, որ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները հանդիսանում են ԵԱՀԿ արժեքների եւ Հելսինկի եզրափակիչ ակտի մի շարք հիմնարար սկզբունքների կոպտագույն խախտումներ։ Այս համատեքստում կարևորել եմ 22 թվականի սեպտեմբերյան ագրեսիայից անմիջապես հետո ԵԱՀԿ փաստահավաք կառակելության գործողումը Հայաստան, որը հնարություն ընձեռեց ԵԱՀԿ դիտորդներին տեղում ծանոթանալ Ադրբեջանի ռազմական ագրեսիային եւ դրանց մարդասիրական հետևանքներին։ Հավելեմ, որ մեր կարծիքով առաքելության դիտարկումները եւ վերջնական զեկույցը պետք է հասանելի դառնան բոլոր մասնակից պետությունների, ինչպես նաեւ միջազգային հանրության մյուս ներկայացուցիչների համար, որպես ադրբեջանական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակի վերաբերյալ օբյեկտիվ տեղեկատվության աղբյուր։ Հարգելի ներկաներ, գործընկերոջս հետ քննարկումների ընթացքում անդրադարձ են կատարել նաև ԵԱՀԿ-ում Հյուսիսային Մակեդոնիայի նախագահության գերակայություններին, ինչպես նաև կազմակերպության առջև ծառացած խոչընդոտներին եւ դրանց լուծման ուղված հնարավոր ջանքերին։ Վերջին աշխարհակահաղաղական զարգացումների համատեքստում այսօր ԵԱՀԿ-ն կանգնած է լրջագույն մարտահրավերների առաջ։ Այդ մարտահրավերները պահանջում են բոլոր մասնակից պետությունների կողմից ԵԱՀԿ պատասխանատվության գոտում կազմակերպության գործիքակազմի բոլոր մեխանիզմների կիրառմամբ, առկա խնդիրների հասցեագրում եւ դրանց վերաբերյալ հստակ դիրքորոշումների արտահայտում առանց ընտրողականության, քաղաքական նախապատվությունների եւ աշխարհակահաղաղական առաջնահերթությունների։ Հարգելի ներկաներ, ինչպես գիտեք, լրանում է 4-րդ ամիսը, ինչ Ադրբեջանն ապօրինաբար արգելափակված է պահում Լաչինի միջանցքը, արհամարելով արդարադատության միջազգային դատարանի փետրվարի 22-ի իրավաբանական պարտադիր ուժ ունեցող որոշումը եւ դրա կատարումն ապահովելու ուղված միջազգային հանրության հստակ պահանջը։ Լաչինի միջանցքի արգելափակմամբ, ահաբեկումներով, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի հայության իրենց տները հարկադրաբար լքելուն դրթող այլ գործողություններով Ադրբեջանը ձգտում է Լեռնային Ղարաբաղում իրականացնել էթնիկ զտումների համակարգված քաղաքականություն։ Ցանկանում եմ հատկապես ընդգծել, որ արդարադատության միջազգային դատարանը փաստել է ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի շրջանակներում հայերի իրավունքներին անդառնալի վնասներ հասցնելու անմիջական վտանգի առկայությունը։ Այս համատեքստում, հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, եւս մեկ անգամ ընդգծել եմ, որ Լեռնային Ղարաբաղ միջազգային մարդասիրական կազմակերպությունների անարգել մուտքը, միջազգային փաստահավաք առաքելության ուղարկումը Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք կարող է կարեւոր նշանակություն ունենալ Ադրբեջանի կողմից պարբերաբար շրջանառվող կեղծ թեզերին վերջ դնելու, վերահաս ագրեսիան կանխելու, մարդկային տառապանքները դադարեցնելու եւ տարածաշրջանում կայունություն հաստատելու գործում։ Գործընկերոջս ուշադրությունն եմ հրավիրել նաև Ադրբեջանի կողմից 2020 թվականի նոյեմբերի 9-ի ԵՌԱԿՕՄ հայտարարության մյուս դրույթների խախտումներին։ Ադրբեջան հրաժարվում է վերադարձնել բոլոր հայ ռազմագերիներին եւ պատանդի կարգավիճակում պահվող քաղաքացիական անձանց, նրանց նկատմամբ իրականացնելով շինծու դատավարություններ։
Նոյեմբերին հայտարարության համապատասխան ՄԱԿ-ի փախստականների հարցերով բարձր հանձնակատարի գրասենյակի վերահսկողության ներքո ներքին տեղահանված անձանց եւ փախստականների վերադարձը Լեռնային Ղարաբաղի տարածք եւ հարակից շրջաններ չապահովելուն զուգահեռ Բաքուն ադրբեջանցիներով է բնակեցնում իր վերահսկողության տակ անցած հայկական բնակավայրերը։ Բացահայտ արհամարանք ցուցաբերելով միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների նկատմամբ Ադրբեջանական կողմը շարունակում է ռազմատենչ ռետորաբանությունը եւ ատելության խոսքը, սպառնալով նոր ագրեսիայով եւ լրջորեն վտանգելով տարածաշրջանային կայունությունը։ Հարգելի ներկաներ, Հայաստանը հետևողական է 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության շրջանակներում ստանձնած իր պարտավորությունների կատարման եւ տարածաշրջանում համապարփակ եւ երկարատև կայունության հաստատման ուղղությամբ ջանքերի գործադրման հարցում։ Այդ նպատակով Հայաստանը բարեխղճորեն շարունակում է բանակցություններ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ, այդ թվում խաղաղության պայմանագրի նախագծի շուրջ։ Կցանկանայի ընդգծել, որ վերջնական կարգավորման համար իհարկե առանցքային է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության խնդիրների հասցեագրումը միջազգայինորեն երաշխավորված երկխոսության մեխանիզմների ներքո։ Հավատացած ենք, որ ԵԱՀԿ-ն որպես կազմակերպություն, որը զբաղվում է Լեռնային Ղարաբաղի հակամարտությամբ 1990-ականներից, պետք է ակտիվացնի իր ներգրավվածությունը, այդ թվում կանխելու ուժի կիրառման ցանկացած դրսևորում։ Մեծապես կարևորում ենք ԵԱՀԿ նախագահության դերակատարությունը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման համար ստեղծված կառույցների ներգրավումը իրենց մանդատին համապատասխան։ Եզրափակելով նշեմ, որ օգտվելով այսին ձեռաց հնարավորությունից, այսօր մենք մտքեր ենք փոխանակել նաև Հայաստանի եւ Հյուսիսային Մակեդոնիայի միջև երկկողմ օրակարգին վերաբերող հարցերի շուրջ։ Հայաստանը կարևորում է իր հարաբերությունները Հյուսիսային Մակեդոնիայի հետ եւ պատրաստ է հետագայում եւս խթանել մեր երկկողմ օրակարգը եւ փոխշահավետ համագործակցությունը։ Վստահ եմ, որ մեր համատեղ ջանքերով կարող ենք զարգացնել համագործակցությունը փոխադարձ հետաքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում։ Պարոն Օսմանի, եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում այսօրվա քննարկումների համար եւ խոսքս սիրով փոխանցում եմ ձեզ։